հարցումներ կատարելու մասին, օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Այժմ հիմնական զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանին հարց ուղղելու համար ձայնը կտրվի Հակոբ Աստանյանին, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Գիլոյան, ամեն մի փոփոխություն որոշակյորեն իրենից պետք է ներկայացնի այնպիսի մի գաղափար, որ թե ինչու համար է դարվում, օրինակ դուք ինչ ակնկալիքներ ունեք այդ փոփոխությունից և ինչով են դրանք հիմնավորված։ Շնորհակալություն, պարոն Ասլանյան, ես երեկ նախագիծը ներկայացնելիս ասացի ու հիմա մեկ անգամ ևս ներկայացնեմ։ Ես կարծում եմ, որ ձեր հարցը հատկապես ֆիթնեսի լիցենզավորմանն է, չէ՞, մյուս հարցերի հետ կապված չէ, ուրեմն և արտոնագրմանը։ Բանն այն է, որ այսօր այս դաշտը անվերահսկելի է ու գերակշիռ մեծամասնությունը ֆիթնես դահլիճների աշխատանքի է ընդունել մարդկանց, ովքեր որևէ իրավունք չունեն աշխատել այլ մարդկանց հետ ու նրանց առողջությունը բարելավել կամ վերականգնել։ Քիչ չեն դեպքերը, երբ ընդհակառակը հաշմանդամ են դարձնում մարդկանց սխալ մարզելով։ Միայն մի քանի անգամ իրենք հաճախել են ֆիթնես դահլիճ, իրենց կազմվածքը կերտել են, գուցե լավ մասնագետների, գուցե բնության շնորհիվ, բնատուր հնարավորությունների, ու հիմա որոշել են, որ կարող են աշխատել մարդկանց հետ։ բնականաբար դա սխալ է և այդպես պիտի չլինի։ Իրենք ֆիթնես մարզիչները, նրանք, ովքեր միջազգային արտոնագիր ունեն, իսկ այդպիսիք կան Հայաստանում, այն կազմակերպությունները, որոնք աշխատում են միջազգային զանազան կազմակերպություն։ Արձագանքից հետո կշարունակեք։ Արձագանք։ Աներողություն։ Այսինքն պետք է… Շարունակեմ թե… Պարոն Ասլանյանը հիմա կարձագանքի… Աներողություն, ես ուղղակի… Շարունակեք, արձագանքիք, պարոն Ասլանյան։ Այսինքն պետք է մենք հասկանանք, որ այն ինչ որ դուք անում եք, նախ եւ առաջ լավ մշակված է։ Մենք երկրորդ ընթերցման ես երեկ արդեն ասացի, ավելի այսպես ճիշտ կառուցված ու բոլոր կողմերի բոլոր խնդիրները ի նկատի ունեցած նախագիծ կբերենք, որտեվ այս պահին զանազան կազմակերպությունների հետ շարունակում է աշխատանքը, իրավաբանների հետ ենք շարունակում, որտեվ պիտի հասկանանք նաև մի բան, որ միանգամից ֆիթնես դահլիճները կկանգնեն խնդրի առջև, շատ-շատերը ուղղակի չեն ունենա հնարավորություն մարզիչ պահելու, որտեղ այդ մարզիչներին պատրաստել է պետք, բայց ասեմ, որ ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտը արդեն 3 տարի է իրականացնում է ֆիթնես մարզիչների ծրագիր, արդեն այնտեղ այդ ֆիթնես մարզիչները կրթություն ստանում են, և մեկ էլ միջազգային կազմակերպությունների լիցենզիա ունեցող, արտոնագիր ունեցող կազմակերպությունների հետ մենք ու ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտի հետ գուցե նաև կարճաժամկետ ծրագրեր կիրականացնենք, որոնք կօգնեն այդ խնդիրը լուծել ու այսպես չկործանման առաջ չկանգնեցնել այդ ֆիթնես կազմակերպություններին։ Շնորհակալություն, Գեղամ Նազարյան, համեցեք։ Ես կխնդրեի դուք նշեք այն 4 մարզ